Արցախ շրջափակման 1 ամիս խորագրով Ստեփանակերտ Երևան տեսակամուրջի ժամանակ բանախոսներից պետական նախարար օպերատիվ շտաբի պետ Ռուբեն Վարդանյանը մեկ անգամ եւս ընդգծել է. «Մեր պայքարը մեր իրավունքների համար է եւ այն Արցախը շարունակելու է առանց զիջումների»։ Սամուշտե բլոգադայդեն պայքարը մեր իրավունքի, ապրանքավոր իրավունքի համար, որ մենք իրավունք ունենք ապրելու մեր հողի վրա, մեր արենքում, մեր օրենքներով, մեր արժեքներով։ Եվ չպետք է ենթարկվեն ոչ մեկի ուրիշի պայմաններին։ Այդ կողմից այդ հասկացողությունը կա մարդկանց մեջ, այդ հասկացողությունը ուժեղանում է ամեն օր։ Փակելով Արցախի կյանքի ճանապարհը, Ադրբեջանը խախտել է 120,000 մարդու կյանքի, անվտանգության, բուժօգնություն ստանալու ու ազատ տեղաշարժի իրավունքները։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գնահատմամբ Ստեփանակերտը գործ ունի Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների լայնածավալ եւ հետեւողականորեն իրականացվող համակարգային խախտումների հետ։ Սոցիալական, տնտեսական եւ մշակութային իրավունքների միջազգային դաշնագիրը հստակ ամրագրում է յուրաքանչյուր մարդու եւ իր ընտանիքի պատշաճ ստնդելու և բավարար կենսամակարդակի իրավունք, ինչը նշանակում է ֆիզիկական և տնտեսական հասանելիություն ունենալ սննդամթերքի և դրա մատակարումներին։ 120,000 մարդ մեկ ամիս շարունակ ուղիղ զրկված է այս իրավունքից եւ ինչպես այլ ձեւ կոչենք սա, եթե ոչ հանցագործություն։ Հայաստանի եւ աշխարհի հետ կապի ընդհատման հետևանքով Արցախում նաեւ լուրջ խնդիրների է բախվել առողջապահական համակարգը։ Հանրապետությունում դադարեցված են բոլոր պլանային վիրահատությունները։ Դեղորայքի խնդիր կա ինչպես դեղատներում, այնպես էլ բոլոր հիվանդանոցներում։ Հիվանդները, որոնք միջև ճանապարհի փակումը բուժում ստանալու նպատակով մեկնում էին Հայաստանի Հանրապետություն, այսօր զրկված են այդ իրավունքից։ Ավելի քան 10 բժիշկ Հայաստանի Հանրապետությունից չի կարողանում Արցախ գալ եւ կատարել իր մասնագիտական պարտքը։ 93 երեխա ունենք բրոնխիալ ասմայի, 66 երեխա ունենք բարբերական հիվանդություններ, 88 երեխա էպիլեպսիա, 16 երեխա շաքարային դիաբետ, 847 երեխա տարապում են սրտի մնացին առատներով։ Պաստորեն դեկտեմբերի 12-ից 2022 թվականից հետո այս երեխաները զրկված են մեկնել Հայաստանի Հանրապետություն։ Եվս կան այնպիսի հետազոտություններ, որը չեն կարող լաբորատոր հետազոտություններից, որը չեն կարող իրականացնել այստեղ։ Մի շարք հարցերի հետ միասին հրատապե շարունակում մնալ Հանրապետությունում Պարենի հարցը։ Հազարավոր մարդիկ զրկված են աշխատանքից, փակվել են մանկապարտեզները, նախադպրոցական խմբերը, երկարօրյա դպրոցները։ Կարևոր հարցերի թվում արտաքին ճակատում Արցախում ստեղծված իրավիճակը հավուր պատշաճի ներկայացնել շարունակում մնալ, գնահատել են բանախոսները։ Արցախ շրջափակման 1 ամիս խորագրով Ստեփանակերտ Երևան 2 ժամ տևած տեսակամուրջի ընթացքում ընդգծվել են այս հարցերի հրատապությունն ու ցուցադրվել շրջափակման հետևանքների մասին պատմող տեսանյութերը։ Արմինե Պետրոսյան, Օրլարատվական։